Բարև ձեզ բարեկամներ, եթերում իրականում հաղորդաշարի հերթական թողարկումն է։ Ձեզ հետ է Հայկ Նահապետյանը։ Ապրիլի 14-ին News AM գործակալության հարցման տրված հայտարարության մեջ ամենայն հայոց կաթողիկոսի կողմից արձակված գնահատականները մտքերը տարաբնույթ եւ անհարկի մեկնաբանությունների եւ գնահատականների արժանացան, մասնավորապես ազգային ժողովի փոխոսնակի եւ հանրային խորհրդի նախագահի կողմից, որոնք իրենց Facebook-յան էջերում կոռեկտության սահմանները անցնելով, նաեւ վիրավորական արտահայտություններով փորձել էին որոշակի զրպարտանքի շեշտադրումով ամենայն հայոց կաթողիկոսի նկատմամբ բացական ընկալում վերաբերմունք ստեղծել իրենց համախոհների, ինչու՞ չէ նաեւ մեր ժողովրդի մոտ։ Եվ պատասխանը կարծես թե իրենց գնահատականի չուշացավ, սոցիալական ցանցերում բուռն-թեժ քննարկումներ, հայտարարություններ ոչ միայն աշխարհականների, այլև որոշ հոգեվորականների կողմից հորդորելով, որ կոռեկտության սահմանները որևիցե մեկ իրավունք չունի անցնելու, եթե ինչ էլ որ իրենց ընկալումներում անընդունելի է, ապա շատ ավելի հանգիստ եւ մեղմ ձևով կարելի է դրա մասին ասել, առավելևս երբ ազգային ժողովի փոխոսնակը ուղղակիորեն շեշտադրում էր անում, որ կաթողիկոսը պետք է փոխվի։ Դա գործառույթ է, որը ոչ ազգային ժողովի փոխոսնակի, ոչ իշխանության որևիցե այլ մարմնի պարտականությունների եւ ասությունների շրջանակում չէ։ Եվ չուշացավ նաեւ 3 Մայրաթոր Սուրբ Էջմիածնի տեղեկատվական համակարգ հայտարարություն տարածեց, որտեղ մասնավորապես նշել էր, որ նորին սրբության հորդորին առնչված բոլոր մեկնաբանություններն ու գնահատականները պետք է կատարել խստորեն հետևելով տեքստի բովանդակությանը, ինչպես նաև դրսևորել անհրաժեշտ պատշաճություն եւ բարեկրթություն, տեսակետներ եւ կարծիքներ արտահայտելիս, առավել եւս երբ դա կատարվում է պաշտոնատիր զբաղեցնող անձանց կողմից, միաժամանակ ամենայն հայոց կաթողիկոսի հորդորն է ամենքին միասնության եւ համերաշխության ոգով ջանքերի մեկտեղումով լծվել համավարակի այս ծանր իրավիճակում հայրենիքի եւ մեր ժողովրդի արժեվ ծառացած մարտահրավերների հաղթահարմանը։ Այս թեմայով թե ինչու նման արշավ սկսեց ամենայն հայոց կաթողիկոսի եւ 3 եւս մեկ հաղորդագրություն ազգային անվտանգության ծառայության կողմից տարածվեց, որտեղ մասնավորապես նշում էր, որ մեր թեմերից մեկի, եկեղեցու թեմերից մեկի առաջնորդական փոխանորդի նկատմամբ քրեական գործ է առաջադրվել եւ խափանման միջոցը ստորագրությամբ չբացակայելն է եւ այս հարցերի շուրջ կուզենայինք քաղաքագետ Նարեկ Սամսոնյանի հետ քննարկել իր տեսակետները, առավելս որ իր Facebook-յան էջում պարոն Սամսոնյանը եւս բավականին խիստ շեշտադրումներով է այս իրողություններին եւ գնահատականներին ուրեմն արտահայտվել եւ այսպես պարոն Սամսոնյան մեր իրականության մեջ ցավոք սրտի Մայրաթորի եկեղեցականների հոգեվորականների հանդեպ այլևս երկրորդ եւ քարոզչական եւ գործնական արշավն է սկսել, եթե հիշում եք երկրորդ առաջինը 2018-ի հունիսի 6-ին սկսեց, երբ մի խումբ անձինք աշխարհականներ եւ 2 հոգեվորական պահանջում էին վեհապար հայրապետի հրաժարականը, որի իրավունքը չունեին։ Այսօր նման իրավասություն կարծես թե իր վրա վերցել է ազգային ժողովի փոխոսնակ քաղ պայմանագիր կուսակցության խորհրդի անդամ Ալեն Սիմոնյանը։ Ձեր գնահատականը նախ այս իրադարձություններն ինչու է սա տեղի ունեցել եւ ինչ մոտակա զարգացումներ կարող է սպասվել։ Նախ եկեք մի բան ֆիքսենք, շատ կարևոր հանգամանք, որ այդտեղ անհատականացնելը ես կարծում եմ սխալ է, Ալեն Սիմոնյանը ընդամենը արտահայտել է, հանդես է եկել որպես իշխող ուժի խոսնակ այդ պահին, այսինքն խոսափող, որը որ ըստ էության արտահայտել է իշխող ուժի հստակ դիրքորոշումը։ Սա մեկ։ Երկրորդ, շատ կարևոր մի process է սկսում, մի գործընթաց է սկսում, որտեղ մենք ունենք ամբողջատիրությանը հասնելու, ամբողջատիրական նկրտումներ, այսինքն եթե բառը բացենք, քաղաքագիտական տերմինից մի քիչ հեռանանք եւ բառը բացենք, ամբողջին տիրելու ցանկություն եւ եկեղեցին այստեղ արդեն երկրորդ թիրախն է
այսինքն երկրորդ չէ, եկեղեցին հերթական թիրախն է, որը որ ուղղակի ինստիտուցիոնալ, այսպես ասած, հա, բռնազավթման խնդիր է դրված եկեղեցու վրա։ Ես եկեղեցին ավելի շուտ դիտարկում եմ որպես ինստիտուտ, որը որ բավականին կարևոր ինստիտուտ է ցանկացած երկրի համար։ Օրինակ, արևմտյան երկրներում կաթոլիկ եկեղեցին է այդ գործառույթը իրականացնում, այդ ինստիտուտի գործառույթը։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում բազմաթիվ եկեղեցիներ կան, բազմաթիվ համայնքներ կան, որոնք որ ուղղակիորեն, այսպես ասած, համախմբված են եկեղեցու շուրջ։ Հետևաբար եկեղեցին պետական ինստիտուտների մեջ այնուամենայնիվ կարևորագույն դերակատարում ունեցող ինչ-որ մի մարմին է, որը որ ըստ էության երկրի սոցիալ-տնտեսական, քաղաքական կյանքի, հոգևոր կյանքի վրա ունի ավելի մեծ ազդեցություն, քան ցանկացած այլ քաղաքական ավանդական քաղաքական ինստիտուտ։ Հետևաբար այստեղ կա խնդիր ինտերվենցիա անել, հա, ներխուժել եկեղեցի, այստեղ կա խնդիր եկեղեցում ստեղծել բարքեր, որոնք որ ըստ էության կենթադրեն հնազանդություն օրվա քաղաքական իշխանությանը եւ ցանկացած այլակարծության դրսեւորում, որը որ կարող է լինել իրենց կարծիքով այլակարծության, իսկ իմ խորին համոզմամբ ուղղակի մարդասիրության դրսեւորում, դա ուղղակի սպառնալիք է ընկալվում իշխանությունների կողմից։ Սա ամբողջատիրությանը հասնելու հերթական ճանապարհային քարտեզում արկա քայլն է, որը որ ըստ էության իմ խորին համոզմամբ դատապարտված է ձախողման, որովհետև եթե մյուս ինստիտուտները նրանց բռնազավթելու համար նրանց ընդամենը պետք էր օրինակի համար դմդմփու անելով փողոցներում քայլել եւ վերցնել օրինակ գործադիրը, վերցնել օրենսդիրը, հետո վերցնել դատականը կամ փորձ անել վերցնել դատականը։ Հետո ուշադրություն որ դարձեք, դատական իշխանությունը սկսեց ըստ էության գերագույն դատարանը Հայաստանում, սահմանադրական դատարանը, սկսեց ցույց տալ, որ իր համար օրենքն ավելի կարևոր է, քան օրինակ Նիկոլ Փաշինյանի կամ մեկ այլ քաղաքական ուժի հաճույքների արժև, այսպես ասած, կռանալը։ Եվ ինչ ունեցանք մենք, ունեցանք սահմանադրական հանրաքվեի առաջքաշում իշխանությունների կողմից։ Այսինքն ըստ էության սա հերթական ինստիտուտն է, որը որ ուղղակիորեն իշխանությունների կողմից զավթվելու փորձ է արվում, եւ ես շատ ցավում եմ, որովհետեւ անկեղծ իմ խորին համոզմամբ եկեղեցու ինստիտուտը քաղաքականացնելը խիստ վտանգավոր եւ շատ հեռահար աղետային, աղետի բերող ինչ որ խորհուրդ ունի, որովհետև որևէ երկրում հոգևոր հովիվը տվյալ երկրի երբևէ, այսպես ասեմ, հա, քաղաքականացված լինելով չի շահել այդտեղ ոչ կրոնը, չեն շահել հավատավորները, չեն շահել այդ երկրի քաղաքական ուժերը, որովհետև եթե քաղաքական ուժերը ժամանակավոր են, այսինքն ինչ-որ X ժամանակահատվածից հետո նրանք ընտրությունների միջոցով կամ այլ ոչ ավանդական ճանապարհով հեռացվում են իշխանությունից, հոգևոր հայրերը ըստ էության բոլորն էլ ունեն ցմահ իշխելու այդ հնարավորությունը եւ շատ բաց, շատ վտանգավոր հետևանքներ կարող է ունենալ այն ամենը, ինչ որ սկսվել է իշխանությունների կողմից։ Ես անկեղծ ցավում եմ նրանց այս քայլին գնալու համար, որովհետեւ սա իրենց քաղաքական իշխանության ոչ թե վերջն է, ոչ թե սկիզբն է եւ այլն, այլ ուղղակիորեն պատմության մեջ նրանք մնալու են որպես եկեղեցու վրա հարձակված քաղաքական ուժ։ Պարոն Սամսոնյան, եթե դուք ասում եք, որ խնդիր կա օրվա իշխանությունները եկեղեցին բռնազավթելու եւ հնազանդեցնելու, ապա սա միգուցե մի փոքր ավելի բացենք, որտեղ մեծ հաշվով չեն կարող չէ պատկերացնել, որ վեհափար հայրապետի աթոռին, ասենք Փաշինյան Նիկոլը գանստի կամ իր նշանակած որույթի անձ։ Ինչ ասել է բռնազավթել եւ ինչ ասել է հնազանդեցնել։ Այսինքն եկեղեցում իշխանափոխություն է ինքը պատրաստում։ Հակառակ դեպքում բռնազավթնելու հնազանդեցնելը գործնականում առարկայական որույթի ձևով պետք է ընկալելի լինի յուրաքանչյուրիս համար, մասնապես ձեր տրված գնահատականով։ Տեսեք, այո, իշխանափոխություն է ուզում անել։ Ինչու՞։ Նայեք, Նիկոլ Փաշինյանը քաղաքական պետական կառավարման համակարգում ես բազմիցս նշել եմ այս իմ մոտեցումը եւ սա անընդհատ հիմնավորվում է տարատեսակ քայլերով, որով նա անում է։ Նա չի պատկերացնում ինչ է նշանակում, ինչ է պետական համակարգ։ Առհասարակ, ինչպես կառավարել պետությունը։ Նա համակարգի գործառույթների եւ այդ գործառույթների կիրառման գործընթացից որևէ, այսպես ասեմ, հա, գլուխ չի հանում ժողովրդական լեզվով ասած։ Նույնը նա չի պատկերացնում, որ եկեղեցում օրինակ ձեր ասած դա բարդ գործընթաց է, դա իր անելունը չէ,
այնպես չի որ ինքը պետք է դառնա կաթողիկոս եւ այլն եւ այլն։ Նա պատկերացնում որ եթե ես ուզում եմ, ուրեմն դա պետք է լինի։ Եթե ես ուզում եմ, ուրեմն դա պետք է լինի սկզբունքը, նաեւ աշխատում է, պրոյեկտում է եկեղեցու վրա։ Այլ հարց է, որ ի տարբերություն մյուս այլ համակարգերի կամ այլ ինստիտուտների, ինչպես ես արդեն ասացի, եկեղեցու դեպքում դա շատ բարդ է լինելու։ Եվ եկեղեցու դեպքում սա արդեն, այսպես ասեմ, արդեն շատ ավելի բարոյական տիրույթում է, քան իրավական տիրույթում։ Եվ հասարակության մեջ ես վստահ եմ Նիկոլ Փաշինյանին ընտրած մարդկանց մեջ կան բազմաթիվ խելամիտ քաղաքացիներ, օրինակ հենց հայ առաքելական եկեղեցու հետևորդներ, որոնք որ այս քայլը չեն ներելու։ Այսինքն այո, Նիկոլ Փաշինյանը դա փորձում է անել, փորձում է, որտեղ նա չի պատկերացնում, թե ինչ է գործում այնտեղ։ Օրինակ, եթե ուշադրություն դարձնեք ԱԺ փոխնախագահի տեքստի մեջ շատ հստակ, այսպես կարմիր թելով անցնում էր այն հանգամանքը, որ սպառնալիքը ավելի շուտ, որ այ մենք կփոխենք կաթողիկոսին։ Ինչու որտեղ նա հպաստ գրել էր, չէ՞, բազմաթիվ մարդիկ էլ ուզում են որ հազարավոր էր նշել։ Դուք չգիտեմ, հազարավոր էր ասել, թե ինչ, դա այսպես ասեմ, ես ԱԺ փոխոստակին ոչ մի ասելու բան չունեմ, քանի որ նրան ինչ ասում են, նա դա էլ անում է։ Այլ հարց է, որ ես ցավում եմ, որ ինքն է իր վրա վերցրել այդ ամենավատ ֆունկցիան, որովհետև արդեն իրոք գծեր կան, որոնք վաղուց նա հատել է եւ այստեղ եւս գիծ է հատում։ Ես չգիտեմ ինչ հազարավոր քաղաքացիների մասին է խոսքը։ Միգուցե իրենց սատարող Եհովայի վկաների եւ մնացած աղանդավորների մասին է խոսքը։ Միգուցե LGBT համայնքի հազարավոր իրենց կողմնակիցների մասին է խոսքը։ Միգուցե Մել Դալուզյանի մասին է խոսքը, բայց ես վստահ չեմ, որ հայ առաքելական եկեղեցու հազարավոր հետևորդներ ցանկանում են կաթողիկոսին փոխել կամ եւ այլն եւ այլն։ Այսինքն խնդիրն այստեղ ինչու՞մ է կայանում։ Խնդիրն այստեղ կայանում է հետեւյալում։ Կա քաղաքական որոշում քաղաքական իշխանությունների կողմից, քաղաքական որոշման իրականացման կատարման հանձնարարականը դրված է Ալեն Սիմոնյանի վրա որպես հանրայնացնելու խնդիրը հանրայնացնելու հարց, մյուս հատվածը, այսինքն այսբերգի ներքևի հատվածը դրված է իրավապահ մարմինների վրա, տեսակ արդեն ինչ է տեղի ունենում, այդ իրավապահ մարմինների կողմից ըստ մամուլով շրջանառվող լուրերի Նավասարդ Կջոյանի նկատմամբ առաջ է դրված քրեական գործը, իսկ ուժայիններն ու մնացած աղանդավորներն էլ կունենան իրենց դերակատարումը վստահաբար։ Այսինքն այստեղ կա հստակ ակնհայտ ավելի շուտ, ակնհայտ քաղաքական իշխանության կողմից ակնհայտ ցանկություն եւ այդ ցանկությունը արդեն իսկ գործնական դրսեւորումներ ունի, այո եկեղեցում հանել եւ դնել այնպիսի հոգեվոր առաջնորդի, ով որ իրենց համար կլինի քաղաքական հենարան։ Ու սա շատ մեծ խնդիր է, որովհետև նույնը դատարանների դեպքում է տեղի ունենում։ Այ օրինակ տեսեք, երբ որ դատարանները կայացնում են վճիռներ, որոնք որ հաճո են իրենց եւ շատ դեպքերում դրանք հակաօրինական վճիռներ են, դրանք ողջունում են դատարանի կայացած վճիռը։ Հղում են անում դատարանի կայացած վճիռին, դատավորի չվնգստացող լինելով։ Բայց երբ որ վճիռը իրենց դեմ է, Արսեն Թորոսյանի օրինակը։ Նրանք հիշում են, որ այդ վճիռը չեն կատարելու, քանի որ դատարանները կոռումպացված են։ Այսինքն այս մարդիկ խնդիր ունեն հետեւյալի. իրենց համար ճշմարտությունը ամբողջությամբ խարսխված է իրենց իշխանության ոտքերին։ Եթե իրենց իշխանության ցանկությունը, քաղաքական ցանկությունը իրականություն չի դառնում, իրենց համար դա ճշմարտություն չէ։ Այսինքն նույնը հիմա եկեղեցուն է վերաբերում։ Այ երբ որ Գարեգին բն չէր, այսպես ասած, այս հայտարարությունը չէր արել, նրանց համար նա շատ ցանկալի մարդ էր։ Նրանք եկեղեցի էին գնում, անգամ ես ունեմ տեղեկություններ, որ Աննա Հակոբյանն է հաճախակի այցելել եւ այլն, բայց երբ որ Գարեգին բն որպես ամենայն հայոց կաթողիկոս իր մարդասիրական աջակցությունը հայտնեց, ոչ թե աջակցությունը հայտնեց, այլ կոչը հղեց իշխանություններին, որ արգելի իշխանություններ, իրականում դուք շատ անմարդկային բան եք անում եւ ձեր քաղաքական ցանկությունները չի կարելի երբևէ ստորադասել օրենքին եւ ամենակարևորը, հոգեվոր կրոնական, բարոյական արժեքները։ Այդ ժամանակ նրանք միանգամից հիշեցին, որ այ մեզ sense բան պետք չի։ Մեզ պետք է Վահե Գրիգորյանի նման հոգեվոր առաջնորդ, որը որ կգա, լուրջ դեմքով կնստի եւ կանի այն ինչ որ մենք ուզում ենք։ Խնդիրը սրանում է կայանում եւ սա շատ նորից եմ գրում, շատ վտանգավոր խաղ է սկսել իշխանությունը, որը իմ կարծիքով իր համար անհետևանք չի մնալու։ Նվազագույնը անհետևանք չի մնալու իշխանապողությունից հետո, որտեղ նրանք պատմության դասագրքերում մնալու են որպես հայ առաքելական եկեղեցու վրա հարձակված
այսպես ասած, պատերազմ հայտարարած քաղաքական ուժ, որը ես վստահ եմ, որ սերունդների ոչ թե գնահատանքին դրականով է արժանանալու, այլ անեծքներին է արժանանալու։ Իսկ չնայած Նիկոլ Փաշինյանը արդեն վաղուց բազմաթիվ այդ բազմապիսի անեծքներ է վաստակել, բայց այնուամենայնիվ սա արդեն չափից դուրս է իմ Պարոն Սամսոնյան, այսօր հրապարակ օրաթերթը հրապարակեց մի տեղեկություն, ըստ որի կառավարությունը որոշ հանձնարարականներ է իջեցրել ենթակա օղակներ, որ տարբեր հոգևորականների նկատմամբ ուսումնասիրել նրանց կենսագրությունը, եթե տնտեսական գործունեություն իրեն կամ իրենց ընտանիքի անդամները երբևիցե զբաղվել են կամ այլ վարկաբեկող փաստեր այդ անձերի նկատմամբ հավաքել եւ հրապարակային դաշտում եւ իրավական դաշտում սկսել գործընթաց։ Այսինքն այդ հայտարարությունը կարծես թե տրամաբանական շարունակությունն է փոխանորդի նկատմամբ հարուցված քրեական գործի նախորդ օրը վեհապարի հանդեպ անվայելուչ եւ վիրավորական արտահայտություններով համեմված խոսքի եւ այսօր էլ փաստորեն դա է։ Այսինքն ինչ եկեղեցին, եթե Փաշինյան Նիկոլը ըստ ձեզ եւ իր խամաճիկները, որին ինքը հրաշալի տիրապետում է, որտեղ յուրօրինակ խամաճիկ է նաեւ ինքը իր վերադասի համար, որը որ վստահաբար կա, իրենք հասկանում են, որ եկեղեցին դա շինությունը չի, դա քարաշեն կառույցը չի, եկեղեցին ինքը քրիստոնյա ժողովուրդն է եւ եթե ինքը պատերազմ է հայտարարել թիրախավորելով բարձրաստիճան հոգեվորականների, մասնավորապես թեմերի առաջնորդների, մասնավորապես մասնավորի վեհապարի, ապա այդ պատերազմը ինքը հայտարարվում է յուրաքանչյուր քրիստոնյայի եւ յուրաքանչյուր քրիստոնյան, երբ որ իրեն պատերազմ են հայտարարում, ինքը վստահաբար, քանի որ մեկ երկյուղ ունի Աստծո ողորմությունը կորցնելու եւ վախեր չունի, ապա այդ առումով իշխանությունների վերջը շատ մոտալուտ է լինելու, եթե քրիստոնյաները ոտքի կանգնեն։ Ձեր գնահատականը խնդրում եմ։ Նախ եկեք մի բան ֆիքսենք, իշխանությունները իրենց նպատակին հասնելու ինչպիսի միջոցներ են կիրառում։ Ուրեմն Նիկոլ Փաշինյանի իշխանության գալուց հետո ցանկացած նպատակ, որը իր առջև դրել է, այդ նպատակին հասնելու միջոցները եղել են այն միջոցները, որոնք նախկինում իր կողմից կստորեն դատապարտելի են եղել։ Այսինքն խոսքը քրեական հետապնդումների, խոսքը կոմպրոմատների լեզվով խոսելն է եւ այլն եւ այլն։ Այսօր Նիկոլ Փաշինյանը հենց այդ լեզվով է փորձում խոսել յուրաքանչյուր մարդու հետ։ Գիտեք, մենք հիմա խոսում ենք կոնկրետ դեպքի մասին, բայց ես ձեզ ասեմ, մենք այն ինչ որ Նիկոլ Փաշինյանը հանձնարարում է կամ ասում են, որ հանձնարարել է, որ անեն հոգեվորականների նկատմամբ, մեր բոլոր բարեկամների, մեր բոլոր մտերիմ շրջանակների վրա դա կիրառել են նրանք արդեն։ Այսինքն, սա իրենց գործելավոճն է։ Անկախ ամեն ինչից, այս գործելավոճը իհարկե դատապարտելի է։ Իհարկե այս գործելավոճի համար վաղը մյուս օրը այդ բոլոր քննիչները եւ բոլոր կատարողները պատասխան են տալու։ Բայց խնդիրը կայանում է նրանում, որ Նիկոլ Փաշինյանը այո, անցել է անգամ այդ մեթոդներին եւ այդ մեթոդներից պետք չէ զարմանալ եւ սրանից հետո ցանկացած քաղաքացի, որը որ փորձի անգամ մտքում հակադրվել Նիկոլ Փաշինյանին, պետք է իմանա, որ իր նկատմամբ տեղի են ունենալու նմանատիպ հետապնդումներ եւ ինքը պետք է պատրաստ լինի։ Նույնիսկ ես կարծում եմ, որ հոգեվորականները պետք է պատրաստ լինեն այդ նմանատիպ պատերազմի, որտեղ Նիկոլ Փաշինյանը այլ միջոց չունի հասնելու համար, քանի որ իր նպատակները օրինական չեն, իր նպատակները արդար չեն, իր նպատակները լեգիտիմ չեն։ Սա մեկ։ Երկրորդ, թե ինչ կլինի, ես գիտեք, կարծում եմ, որ այստեղ շատ կարևոր է եկեղեցու որպես կողմ լինելու հստակությունը։ Ինչու, որովհետև ես հասկանում եմ, որ եկեղեցին քաղաքական գործունեությամբ զբաղվելու որևէ իրավունք չունի եւ անգամ վստահ եմ, որ ներկայիս վեհապարի կողմից չկա նաեւ անգամ նման ցանկություն, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ եկեղեցին պետք է իր դիրքորոշումը ավելի հստակեցնի։ Երբ որ դիմացինը քեզ հետ կռվում է սրով, ու չես կարող նրա դիմաց կանգնել ու խոսքով հաղթել։ Ես խոսք չեմ անում սրով ինչ որ մեկի դեմ կռվելու, բայց այնուամենայնիվ այստեղ շատ հստակ պետք է լինի, որ համաչափությունը պետք է գործի։ Այսինքն պետք է հավատավորները իմանան իրենց հայրապետի կողմից, պետք է այդ հավատավորները տեղեկացվեն, որ սիրելի, արգելի հավատավորներ, արգելի հայ առաքելական եկեղեցու հետևորդներ, եկեղեցու նկատմամբ պետության կողմից, իշխանությունների կողմից սկսվել է արշավ, որի հիմնական նպատակն է արատավորել
եւ բարոյազրկել եկեղեցու հոգեվոր հովիվներին։ Ինչի հիմնականը եւ այլն այսպես, այսինքն այդ տեքստը արդեն վստահաբար եկեղեցին շատ ավելի լավ կարող է հասկանալ, բայց պետք է հստակություն, որովհետեւ այդ քրիստոնյա ժողովուրդը, ովքեր որ հետևորդ են հայ առաքելական եկեղեցու, ես վստահ եմ, որ իրենք պատրաստ են ցանկացած գործողության, բայց այդ գործողությունը վերջի վերջո պետք է տրամաբանական, այսպես ասած, ղեկավար ունենա։ Չի կարող այդ գործողությունը լինել սպոնտան, չի կարող այդ գործողությունը լինել քաղաքական ուժերի կողմից ըստ էության կառուցված։ Եվ մի բան էլ շատ կարևոր, Նիկոլ Փաշինյանը ըստ էության իշխանության զավթման ընթացքում շատ մեծ դերակատարում են ունեցել Նիկոլ Փաշինյանի հաջողության հասնելու վրա, շատ մեծ դերակատարում են ունեցել աղանդները, դա մենք բոլորս գիտենք։ Իսկ ինչու աղանդավորները կարող են Հայաստանում փոխել իշխանություն, ստեղծել իրենց համար նպաստավոր միջավայր, իսկ հայ առաքելական եկեղեցին անգամ իր վրա հարձակվելու դեպքում չի կարող հանրությանը կոչ անել եւ ասել, որ դուք գործ ունեք սատանաների իշխանության հետ, որովհետեւ այնուամենայնիվ առաջնային վնասը այստեղ կրում է Հայաստանի Հանրապետությունը, առաջնային վնասը այս ամեն ինչից կրում է հայ ժողովուրդը իր հավատքով։ Ես միշտ ասել եմ, ես ունեմ շատ տարբերվող վերաբերմունք եկեղեցու կրոնի նկատմամբ, բայց ինձ համար անգամ շատ ցավալի է տեսնել այն վիճակը, որը որ այսօր կա, որովհետև մենք գնում ենք ոտքերի տակ սրբելու մի ինստիտուտ, որը Հայաստանի Հանրապետության պետականության բացակայության ժամանակ պահել ու պահպանել է հայ ժողովրդին։ Հայ ժողովրդի լինելու երաշխավորներից մեկը այդ եկեղեցին է եղել։ Ու մենք այսօր այդ եկեղեցու վրա սրբում ենք մեր ոտերը ինչի համար, որպեսզի ունենանք մեր իշխանություններին, մեր քինքին հատու առաջնորդներ այնտեղ։ Սա շատ վտանգավոր է, բայց սա պետք է նորից եմ կրկնում։ Ունենա հստակ առաջնորդող։ Այդ առաջնորդողը չեն կարող լինել մենք, այդ առաջնորդողը չեն կարող լինել քաղաքական ուժերը։ Քաղաքական ուժերը կարող են սատարել, կարող են հայտարարել, որ սատարում են հովվապետին, որովհետև ինչ է տեղի ունենում, որևէ մեկի դուրը դա չի գալիս։ Բայց քաղաքական ուժերը չեն կարող լինել նախաձեռնողը։ Եկեղեցին պետք է շատ կոնկրետ հասկանա, պահի ես դրել էի ջրբաժանի, մենք շատ դուրս ջրբաժանի առջև ենք կանգնած։ Եկեղեցին պետք է իր վրա վերցնի այդ ջրբաժանում Հայաստանի Հանրապետության քաղաքացիների իր հետևորդներին ճիշտ ճանապարհով տանելու այդ այսպես ասած բանը, կամքը։ Եկեղեցին պետք է արտահայտի դա։ Ինչ ուզում եք արեք, լինելու են ավելի շատ քրեական գործեր։ Ես վստահ եմ լինելու են ավելի շատ հոգեվորականներ, որոնք անցնելու են այսպես։ Ես գիտեմ Նիկոլ Փաշինյանը ինչպիսի մեթոդներով է, ինչպիսի միջոցներով է փորձում հասնել իր նպատակներին։ Անկամ դեպքեր կան, որ մարդկանցից Skype-ով ցուցմունք են վերցնում, հանում նրա, որ այդ մարդը տա ցուցմունք, որ իրենք անեն, իրենց ուզած ցուցմունքը տա, որ այդ մարդու քրոջն ու մորը բաց թողեն, որ ինքը գնա, այսինքն այսպիսի իրավիճակում ենք։ Սրանից չպետք է զարմանալ, չպետք է, այսպես ասած, վախենալ, պետք է ընդունել այդ մարտահրավերը։ Եթե դուք այդ մարտահրավերը չեք ընդունում, եթե մենք այդ մարտահրավերը չենք ընդունում, մեզ վախեցնելու են, մեզ այդ միջոցներով փորձելու են հասնել եւ հասնելու են իրենց նպատակներին։ Հետեւաբար այստեղ եկեղեցու կողմից շատ հստակություն է պահանջվում եւ ես անկեղծ անգամ ես պատրաստ եմ, այսպես ասեմ, որ այդ կոչով անել այն գործողությունները, որը որ եկեղեցու կողմից կլինի ընդունելի այս ամեն ինչը Նախ ձեր այդ գնահատականը, որ եթե սուր են բարձրացրել, ապա պատասխանը որոշակի առումով ես ընկալեցի որպես համարժեք պետք է լինի, թեև եթե հիշենք, որ երբ Հիսուսին փորձում էին ձերբակալել եւ իր աշակերտներից մեկը, որը որ համբուրվեց եւ զինվորականներին ցույց տվեց, թե ում պետք է ձերբակալել, Հիսուսի աշակերտներից մեկը սուր բարձրացրեց եւ վնասեց զինվորներից մեկին, այդ ժամանակ Հիսուսն ասեց, որ սուր բարձրացնողը սրով էլ կընկնի եւ միգուցե իշխանությունները, որոնք որ սուր են բարձրացրել, որի իրավունքը բնականաբար չունեն, այդ սուրը իրենց դեմ աշխատի, բայց այնուամենայնիվ ես կարծում եմ, որ նրանք ովքեր որ եկեղեցու մեր հավատքի, մեր արժեքների մեր դավանաբանած արժեքների, մեր սրբությունների հանդեպ իսկապես սուր են բարձրացրել եւ եկեղեցին թիրախավորել են, այնպես մասնապես ինչպես բոլշևիկյան տարիների որոշակի կարճ ժամանակահատվածում, որտեղ անձերն էին թիրախավորված հոգեվորականներ, բայց ոչ ամբողջովին կառույցի եկեղեցին։ Ապա այդ ժամանակ եկեղեցին իր զավակներին, իր
հետևորդներին ասելու ձևեր կա եւ այդ ձևերից մեկը մասնավորապես այն է որ որոշ անձինք նզովվելու են քանի որ բոլորը նույնիսկ մեղավոր թե անմեղ եկեղեցին եւ մեր հոգեվոր առաջնորդը դիտում է որպես մեր համայնքի եւ մեր եկեղեցու ուրեմն զավակ եւ ինքը եւս պատրաստ է այդ մեղավորին դարձի բերելու համար ջանք ծախսել, օգնել, օժանդակել, խորհուրդ տալ եւ այլն, բայց եթե նզով դրվեց կամ ավելի մեղմ ժամանակին կար կոչվում էր աղվեսադրոշ, երբ եկեղեցու եւ հավատքի դեմ մարդիկ գործողություններ էին անում, անգամ հոգևորականներ, այդ աղվեսադրոշմի իմաստը խորհուրդն նա էր, որ դրվելուց հետո այդ անձը հրապարակավ բոլոր տեղերը իմացում էր, թե ով է եւ եկեղեցու դեմ ինչ պայքարը մղել, այսինքն նույնիսկ այս կարգի քայլերը եւս մեզ համար, մեր եկեղեցու հետևորդների զավակների համար եւս ազդակ կարող է լինել, որ այդ անձինք այլևս բոլոր սահմանները անցել են եւ իրենց բուն գործառույթը իրականում եկեղեցին թուլացնել, տկարացնել կամ ոչնչացնելն է։ Այսինքն սա եւս ձև է ձեր առաջարկի հետ կապված։ Եվ երկրորդ ես կուզենայի մի կարևոր փաստի մասին խոսել, փաստորեն ըստ ձեզ Նիկոլ Փաշինյանն է կարծես թե երևացող այս գործի գլուխ կանգնած եւ Ալեն Սիմոնյանները ընդամենը Սոպիկ Սաֆարյանները դրանք խոսնակներ են, կատարողներ են իր վերադասի կամքի եւ ցանկությունների երբ եկավ Փաշինյան Նիկոլին բերեցին իշխանության նա պարբերաբար պատե անպատե արդին Պապ Թագավորի անունն էր տալիս իրեն նույնացնելով կարծես թե հատուկ ծառայությունների գործիքակազմում կա նեյրոլինգվիստիկ ծրագրավորման գործիքը երբ մարդու խարիզմատիկ լինելու որոշակի առաջնորդող հատկություններ ունենալու ինչու՞ չէ նաև հոգեկան առողջության հետ խնդիրներ ունենալու ժամանակ նրա հետ աշխատում են եւ որոշակի կերպարի կամ կերպարների մեջ են մտցնում եւ այդ մարդուն թվում է որ ինքը վերամարմնավորումն է հայտնի պատմական դեպքի, որը այս ժամանակահատվածում պետք է որոշակի գործ անի։ Ես վստահաբար եմ ասում, իսկապես իրեն Պապ Թագավորի կերպարի մեջ են մտցրել, բայց չմոռանանք, որ Պապ Թագավորի ժամանակ նաև սպանվեց Ներսես Մեծ կաթողիկոսը։ Եվ եկեղեցու դեմ հալածանքներ, եկեղեցու հոգևորականների նկատմամբ բռնություններ, սպանություններ եւ այլն Պապ Թագավորի ձեռքի գործիքն է եւ այսօր կարծես թե Փաշինյան Նիկոլը, որը վերամարմնավորում է ըստ իր ուսուցիչների եւ այսպես ասենք, հա, ղեկավարների այդ կերպարի մեջ, սկզբունքորեն ինքը իրեն արդարացված կլինի, որովհետեւ ինքը իրեն համոզում է, որ այն գործը, որ ժամանակին արել էր Պապ Թագավորը, նույնությամբ ինքն է անում։ Եվ ավելին ինքը մեկ անգամ թերանում կրկնեց, որ թույլ չի տա, որ Պապ Թագավորը մեկ անգամ եւս սպանվի, նկատի ունենալով իրեն որպես 21-րդ դարի Պապ Թագավոր։ Իհարկե մոռանալով, որ Պապ Թագավորը նաև պղծությունների եւ այլասերումների մեջ թաթախված մեկն էր, հիմա միգուցե ինքը չէ, ես չգիտեմ այդպես, բայց իր շրջապատում այդպիսիները բազում են եւ նրանք չեն թաքցնում իրենց էությունը։ Ես կուզենայի ձեր գնահատականը, որտեվ սա իրոք վտանգավոր է եւ Փաշինյան Նիկոլը իր էությամբ եթե այսպես խաղամոլության գնահատականով ասենք, ինքը վաբանկ խաղացող է, միջև վերջ գնացող է։ Նախ, այո, ես վաղուց այդ լավ ճանաչելով Նիկոլ Փաշինյանին դա գիտեմ, որ ինքը վաբանկի մեծ սիրահար է, բայց նաև ձեզ ասեմ մի բան, դիմացինների Նիկոլ Փաշինյանը միշտ դիմացիններին հաղթել է մի բանով։ Քանի որ ինքը գնալով վաբանկ դիմացինները մտածել են, որ միգուցե կանգնելու ժամանակն է, այսինքն դիմացինները ըստ էության հանձնվել են։ Երբ որ դիմացինը գնում է վաբանկ Նիկոլ Փաշինյանի հետ, Նիկոլ Փաշինյանը փախնում է մի քանի տարով ընդհատակում սկսում է գրել գրքեր։ Այսինքն այդ վաբանկը պետք է երբեք չլինի վաբանկից հրաժարվելը պետության հաշվին։ Նիկոլ Փաշինյանի պարագայում նրա կողմից գնացած բոլոր, այսպես ասած, վաբանկները իր անձի համար են, ոչ թե պետք։ Հետևաբար սա պետք է նկատի ունենալ, Նիկոլ Փաշինյանին կարելի է հաղթել միայն հակադիր վաբանկով։ Եթե հակադիր վաբանկը կա, Նիկոլ Փաշինյանը շատ վախկոտ է, Նիկոլ Փաշինյանը շատ հեշտ պարտվող է։ Սա բոլորը գիտեն, մենք բազմիցս այս ընթացքում կիրառել ենք այդ գործիքակազմը, որտեղ անգամ Նիկոլ Փաշինյանի կողմնակիցներն են իրպես վախկոտներ, հա, երբ որ իրենք փորձել են վաբանկ գնալ, այս կողմից վաբանկ գնացողները եղել իրենք միանգամից սկսել են հրաժարվել, հանգստանալ, իրենք դեռ են մարդիկ չեն, որ իրենք շատ ուզում են պատկերացնել։
Սա մեկ, երկրորդ ես ասացի քաղաքագիտական առումով սա ինստիտուտների զավթման հերթական փորձն է, ամբողջին տիրելու մղում է, բոլորին հնազանդեցնելու մղում է, եւ սա բնականաբար նորից եմ կրկնում պատմության մեջ մնալու է որպես ամենաբացասական երևույթը եւ այդ նզովքը, այդ ատելությունը, այդ անեծքը ամբողջությամբ լինելու է Նիկոլ Փաշինյանի հետ երբևէ ճանապարհ քաղաքական իշխանության ժամանակ քաղաքական իշխանությունը կիսած ճանապարհ անցած մարդկանց բոլորի վրա։ Դեպի սա այս թող իրենք իմանան, որ չփորձվեն հանկարծ մտածել, որ իրենք, չգիտեմ, վաղ միսօր ասել են, դե մենք չէինք ուզում, չէ, չուզելու ժամանակն արդեն վաղուց անցել է։ Նույն Ալեն Սիմոնյանը, ինչքան էլ նա ասի դե ինձ ասել են, որ գրեմ, այնուամենայնիվ նա պետք է պատասխանի մի քանի կարևոր հարցերի հետ համատեքստում։ Հիմա Պապ Թագավորի մասով ասեմ, անկեղծ Նիկոլ Փաշինյանը անգամ կարող է ինչ-որ X պահի պատկերացնել, որ ինքը Վարդան Մամիկոնյանն է, կամ չգիտեմ, Վասակ Սյունին է, կամ միգուցե պատկերացնի, որ ինքը բարձկական փղերից մեկն է, ինչ-որ հարբած փիղ է, բայց այնուամենայնիվ ժամանակը հստակ, պատմությունը հստակ գնահատականներ է եւ պատմությունը միշտ տալիս է գնահատականներ, թե հարբած փղերին, թե Պապ Թագավորին, թե Վարդան Մամիկոնյանին, եւ թե հատկապես Նիկոլ Փաշինյանին է տալու։ Պարզապես խնդիրը ինչու է կայանում, երբ կլինի այդ պատմական ժամանակի հետ հաշվարկը, երբ կլինի, երբ պատմությունը գնահատական կտա Նիկոլ Փաշինյանը։ Ես կարծում եմ, որ շատ շուտով, մոտ ապագա անգամ չարժի ասել, շատ մոտ ժամանակներս պատասխանատվության պահը մոտենալու է եւ բոլորն են հասկանալու, որ դեք կորոնավիրուսի այս համավարակից հետո աշխարհը լրիվ այլ է լինելու, պոպուլիզմը այլևս աշխարհում տեղ չի ունենալու։ Իսկ Նիկոլ Փաշինյանի միակ հիմնական զենքը պոպուլիզմն է։ Նիկոլ Փաշինյանը դեռ պետք է բազմաթիվ հարցերի պատասխանի Հայաստանի Հանրապետության քաղաքացիների առջև։ Եվ այդ հարցերին պատասխանելու նա ավելացրեց եւս մի մեծ ծանր մեղք, հայ առաքելական եկեղեցու վրա հարձակումը։ Սա ամբողջական փաթեթով գնահատական կտա, ով է Նիկոլ Փաշինյանը, Պապ Թագավորն է, թե ինչ-որ մարդ, որովհետեւ նեյրոլինգվիստիկ պլանավորումը, ասեմ ձեզ, ես բավականին լավ ուսումնասիրել եմ, ես շատ, այսպես ասեմ, տեղյակ եմ այսպես լավ ասած, գիտեմ դա ինչի մասին է, բայց ես վստահ չեմ, որ Նիկոլ Փաշինյանին դրա կարիքը կա անելու, որովհետեւ Նիկոլ Փաշինյանը ինքը իր հոգեվիճակով ամբողջությամբ, այսպես ասած, բազմիցս են ասել անգամ հոգեվիճակները, ասել որ նա ունի խնդիրներ, ակնհայտ երևացող խնդիրներ, դա մենք բոլորս տեսնում ենք, նեյրոլինգվիստիկ պլանավորում նրան պետք չէ բարդ բաներ, նրան ընդհանրապես պետք է ականջին մի բան ասել, նա կանի այդ ամենը ինչ որ անում է, ինչ որ մենք տեսնում Պարոն Սամսոնյան, ես կուզենայի նաև մեր ունկնդիրների ուշադրություն հրավիրել մի եւս կարևոր իրողության վրա, որին դուք արձագանքել եք ձեր Facebook-յան էջում, խոսքս ապրիլի 13-ին ազգային ժողովում առաջին ընթերցմամբ Հայաստանի Հանրապետության քրեական օրենսգրքում լրացում կատարելու մասին 226-ի երկրորդ հոդվածում բռնություն գործադրելու հրապարակային կոչեր, բռնություն հրապարակայնորեն արդարացնել կամ քարոզելու վերաբերյալ ձեր կեցվածն էր, որտեղ եթե ես այդ հոդվածից մեջ բերեմ եւ ձեր գնահատականը կուզենայի անպայման լսել եւ այսպես անձի կամ անձանց խմբի նկատմամբ սեռով, ռասայով, մաշկի գույնով, էթնիկ կամ սոցիալական ծագումով, գենետիկական հատկանիշներով, լեզվով, կրոնով, աշխարհայացքով, քաղաքական կամ այլ հայացքներով, ազգային փոքրամասնության պատկանելիության գույքային վիճակով, ծնունդով, հաշմանդամությամբ, տարիքով կամ անձնական կամ սոցիալական բնույթի այլ հանգամանքներով պայմանավորված բռնություն գործադրելու հրապարակային կոչեր եւ այլն պատժվում են այստեղ կա տուգանքներ եւ ազատազրկում։ Ես կուզենայի ձեր գնահատականը առավելևս, որ այստեղ կա բառակապակցություն, միտք, որի տակ ցանկացած բան կարող են հասկանալ, մասնավորապես, ասենք, այլ սեռական կողմնորոշում ունեցող անձանց նկատմամբ, ասենք, հրապարակային իրենց անվանարկումները ըստ Աստվածաշնչի կամ Աստծո խոսքի արվամոլ կամ իքամոլ ասելը կամ նրանց շքերթների նկատմամբ կեցված դրսևորելը կարող են ցանկացած ձևով մտցնել անձնական կամ սոցիալական բնույթի այլ հանգամանքներ բառակապակցության տակ եւ իրենք այո ասեն, որ սա մեր անձնականն է, սոցիալական մեր դաշտում մենք այսպես ենք դրսևորում եւ այլն եւ դա քրեորեն պատժվի։ Խնդրեմ ձեր գնահատականը այս առաջին ընթերցմամբ այս հոդվածի վերաբերյալ։ Գիտեք, ես այսպես ասեմ, բնականաբար այդտեղ LGBT համայնքի վերաբերող կետը կա, այդտեղ, չգիտեմ, թերևս կասկածից դուրս է, որ դա պետք է լիներ, որովհետեւ
Ես ասել եմ, պնդում եմ, շարունակելու եմ ասել, Նիկոլ Փաշինյանի իշխանությունը նաև ԼԳԲՏ իշխանություն է։ Հետևաբար նա պետք է ԼԳԲՏ անձանց նկատմամբ հնարավորինս իրավական երաշխավորումներ ստեղծի, իրավական դաշտ ստեղծի, որպեսզի նրանք համոզվեն եւ շարունակեն պաշտպանել իրենց առաջնորդին։ Նիկոլ Փաշինյանը նաև ԼԳԲՏ-ների առաջնորդն է։ Սա բոլորի համար պարզ է, որևէ մեկը, անգամ ինքն է բացահայտ ասել, որ օրինակ Մել Դարուզյանն իր անձնական պաշտպանության ներքո է, բայց օրինակի համար մենք տեսնում ենք, որ Հայաստանի Հանրապետության բազմաթիվ հետերոսեքսուալ քաղաքացիներ իր անձնական պաշտպանության ներքո չեն։ Հետևաբար սա նորմալ եմ ես համարում, բայց ասեմ ձեզ, պետք է սովորել լավ ճիշտ տերմիններով, իրենց տերմիններով խոսել, այդտեղ կարծում եմ խնդիր չի լինի։ Օրինակ մենք մի քիչ անդրադարձնեմ, բայց այնուամենայնիվ դա մեր ընկերական շրջանակներում բան էր ընդունված բառակապակցություն, երբ որ մենք ուզում էինք ասենք գեյ կամ ինչ-որ մի վատ ձևով, որը որ Հայաստանում բոլոր եթերոս տղամարդիկ գիտեն ինչի մասին է խոսքը, մենք օրինակ Մեծ յոթնյակի մասին է, պարոն Սամսոնյան, երբ որ մեծ յոթնյակին են հիշում, G7 ասենք։ ասում ենք օրինակ տափաստանային ավականի, հա, տափաստանը դա չոլն է, որ հայերեն տարբեր բառերով կա, հա, տափաստանային ավականի օրինակ նկատի ունենալով օրինակ կոնկրետ բոլորն էլ գիտեն, որ ավականու մասին է խոսքը, հետո պետք է նոր տերմիններ ընդունել, որոնք որ որևէ ձևով նրանք չեն կարող բռնության տակ մտցնել եւ դա օգտագործել նկարագրելու օրինակ հենց նույն տափաստանային ավականի եզրույթը շատ լավ նկարագրում է հայ տղամարդկանց մեծամասնության վերաբերմունքը LGBT համայնքի ներկայացուցիչներից կոնկրետ գեյերի նկատմամբ կամ մարդիկ կան, որոնք վատ են իրենց բանում, այդպես են, չի ասում են, որ տափաստանային ավականին չես կամ գեյ։ Հիմա խնդիրը ինչու՞մ է կայանում։ Եկեք այս մյուս կողմին նայենք, սա երկսայրանի փայտ է։ Իրականում Նիկոլ Փաշինյանը, եթե մտածում է, որ այդ օրենքները նա իր գեյերին պաշտպանելու համար է միայն անում, նախ իսկ սխալվում է։ Ուրեմն մեր նկատմամբ բռնության կոչեր կոնկրետ անձանց կողմից, մեր նկատմամբ ատելության խոսքի քարոզ իր կողմնակիցների կողմից, անգամ դուք մի փոքրիկ մարդու անուն տվեցիք մի քիչ առաջ, անգամ այդ փոքրիկ մարդու, որ հանրային խորհրդի նախագահ է նշանակվել, այդ մարդու կողմից անգամ իրենց քարոզիչների կողմից մեր նկատմամբ այնքան մեծ ատելության ու նաև բռնությունների կոչեր կան, որ մենք հետևողականորեն այդ օրենքով պարտադրելու ենք եւ եթե ոչ այսօր, վաղ մյուսօր իրենք բոլոր դրա համար պատասխան են տալու։ Գիտեք, Նիկոլ Փաշինյանը այսպես ասել, հա, չի պատկերացնում մի բան։ Իրենց իշխանությունը հավերժ չէ։ Սերժ Սարգսյանի իշխանությունը հավերժ չէր։ Իրենց իշխանությունը ավելի հավանականություն ունի շուտ տապալվելու, քան Սերժ Սարգսյանի իշխանությունը, որ 10 տարի, ինչպես իրենք էին ասում, 30 տարի գնում էր։ Իրենք չեն պատկերացնում, որ իրենց այսօր ընդունած օրենքների մեծամասնությունը կողմնակի հետևանքներով, կողմնակի պաբոչնի էֆեկտներով իրենց վրա է կիրառվել։ Իրենք չեն պատկերացնում, որ վաղ մյուսօրը այդ ողջ օրենքները, որոնք որ իրենք այսօր ընդունել են, ամբողջությամբ թեքվելու են իրենց դեմ։ Այն պրակտիկան, որ իրենք այսօր անում են, այդ պրակտիկան ամբողջությամբ թեքվելու է իրենց դեմ։ Եվ թե իրենք մարդկանց ստիպում են, որ ցուցմունք տան նախկինների նկատմամբ, ու որ 90%-ով կեղծ ցուցմունքներ են կորզում մարդկանցից։ Իրենց դեմ ցուցմունք տվողները հերթ են կանգնելու։ Իրենց դեմ ցուցմունք տվողները հերթ են կանգնելու։ Կանգնելու են պատմելու, թե ով է եղել այս իշխանությունը։ Այդ օրենքը կիրառվելու է իրենց դեմ, որովհետև ցանկացած իշխանություն հարատև չէ։ Ցանկացած իշխանություն ունի ավարտ։ Նիկոլ Փաշինյանի իշխանության ավարտը շատ ավելի մոտ է, քան ինքը պատկերացնում է։ Եվ այդ ավարտից հետո իր ընդունած, իր արած պրակտիկան կիրառվելու է իր վրա։ Իր եւ իր այդ տափաստանային ավականիների վրա, որոնք որ ըստ էության հավասարապես անցել են բոլոր ծերը Նիկոլ Փաշինյանի հետ։ Եվ այս այլանդակությունները, ինչ որ իրենց համար հարմարեցնում են, ինչ են անում, որ ասենք օրինակ ասեն Նարեկ Սամսոնյանը բռնության կոչ է արել։ Մի հատ էլ այդ գործով ինչ որ քրեական գործ բացեն, ստեղծեն ու ասեն դեսա կնստես կտենաս։ Իրենք սրա համար են արել իրականում, եւ նաեւ իրենց գեյերին պաշտպանելու համար, բայց սա նորից եմ կրկնում, երկսայրանի փայտ է, որը միանշանակ ավելի խորը եւ ավելի անհարմար վայրում է հայտնվելու իրենց մարմնի, քան մեր դեպքում իրենք պատկերացնում են։
Ես այսպես եմ կարծում։ Եղավ, շնորհակալություն պարոն Սամսոնյան, եթե այսօրվա մեր քննարկման տիրույթում հարցերի շուրջ ավելացնելու բան ունեք, խնդրեմ եւ այսքանով մենք ավարտենք այսօրվա մեր զրույցը, ուշադիր հետևենք զարգացումներին եւ անհրաժեշտաբար մեր քաղաքացիական կեցվածքը շատ արագ եւ օպերատիվ կերպով դրսեւորենք։ Եթե ավելացնելու բան ունեք, պարոն Սամսոնյան։ Շնորհակալություն հրավերի համար, համբերություն հավատավոր ժողովրդին, ուժ հայ առաքելական եկեղեցուն եւ Հայաստանի Հանրապետությանը, որպեսզի դիմագրավենք այն ողջ արհավիրքներին, որն իր հետ բերել է պոպուլիզմի, ստի ու կեղծիքի իշխանությունը։ Շնորհակալություն։ Եղավ, մենք էլ ենք շնորհակալ եւ այսպեսով հարգելի ունկնդիրներ, այսօրվա մեր հանդիպումը քաղաքագետ Նարեկ Սամսոնյանի հետ ավարտվեց, սպասենք զարգացումների այն շրջապտույտին, որի մեջ փաստորեն ներգրավում են եւ հասարակական եւ քաղաքական գործիչները եւ հոգեվորականները եւ իշխանավորները, որը կարծես թե հերթական ջրբաժանը կարող է դառնալ մեր ժողովրդի միասնությունը խարխլելու, տարանջատելու եւ բաժանելու համար, որը բնականաբար որևիցե լավ հետևանք չի կարող ունենալ։ Առողջ եղեք, մնացեք խաղաղությամբ, մինչ նոր հանդիպում եթերում։